Համեցեք, պարոն Մանուկյան, համեցեք։ Երկրորդ տապանակն է պատրաստում, որ արդեն ջրի հետ է կապված, և կարող եք և ջրի, հետո կլինի լեզվի հետ կապված խնդիրների շարք, հետո արտագաղթի, և ես միշտ կռիվ եմ տալու, պայքարելու եմ բոլորեն երևույթների, բոլոր այն կարույցների նկատմամբ, ովքեր իմ երկրի անկախության նկատմամբ ոտնձգություն են անելու, ովքեր ոտնահարելու են մեր պետականությունը և մեր անկախությունը, անկախ անձից, անկախ կարույցից, անկախ ժամանակներից, այդ առումով ես օպոզիցիա չեմ, ես իշխանություն եմ, և տեր եմ այն արժեքներին, որ ասեցի, մասնավորապես, հենց հիմա սկսում եմ, ես այսուհետև խնդրում եմ այս դահլիճում հայրանները ռուսականով չդիմել, ոչ թե Ռոբերտ Նիկոլայիչ, այլ պարոն Նազարյան, շատ սիրուն է հնչում, բոլորիս եմ դիմում, խնդրում եմ եկեք, այստեղ մեր լեզուն պահպանենք, ոչ թե նախագան, ինչպես շատերն են ասում, այլ նախագահը, ոչ թե վերաբերվում է, այլ վերաբերում է, և այդպես, ոչ թե գույքերը, ինչպես կառավարության որոշումը, այլ գույքը, գույքը արդեն բազմակի է, հոգնակի է, ոչ թե հրավերքները, այլ հրավերը կամ հրավերքը, և սա էլ է անկախության արժեք, մանավանդ, որ դեռ չենք մտեմաքսային։ Հիմա ջրի հետ կապված, հարգելի ժողովուրդ, ամեն մի գործարք ես վերջին 7-8 ամսվա ընթացքում, ծածկում է նախորդի աղմուկը, 6-7 ամսվա ընթացքում այնքան ցցուն, բոլորի շահերին կպնող գործընթացներ են եղել, և սեպտեմբերի 3-ը, և գազը, և ջուրը, և ստոշակները, և տրանսպորտի գինը, ամեն էկող երևույթ ծածկում է հնի ուժգնությունը, հիմա եկել է որոտանը, և իմ աչքին ավելի քիչ է երևում գազը, քան որոտանը, էլի փորձեմ հիմնավորեմ, ինչու համար, ուրեմն նոյեմբերի 21-ին, կառավարությունը որոշում է կայացրել և կարդում է, որոտանի հիդրոէլեկտրակայանների համալիր փակ բաժնետիրական ընկերության հաշվեք շռում, ներդրվող վերականգնված գույքի, այսինքն նոյեմբերին ես ամբողջ գույք, որ ես հիմա կկարդամ, արդեն տվել են իմանալով, որ ես գործարքը լինելու է, գույքի անվանումը Սպանդարյան ջրամբար, գինը Անգեղակոթի ջրամբար, գինը Տոլորսի ջրամբար, գինը Շամբի ջրամբար, 4 ջրամբար, հարգելի պատգամավորներ, ստրատեգիական, հատուկ պահպանության ռեժիմի տակ գտնվող օբյեկտներ հանձնվել են որպես գույք հեկի համալիրին, որպեսի այն խութերից, այն դժվարություններից, որ դա չգա ծրագիր, չգա սեփականաշնորհման ցուցակ, չգա պարլամենտ, հեշտ դարձնեն գույք, այդ գույքի վաճառքը թողնեն որոտանին, հեշտացրել են մարդիկ իրանց գործը, այսինքն գույք անունի տակ կարող ես ցանկացած բան դնել, որպես գույք վաճառել, այսինքն անունը հիդրոէլեկտրակայանների համալիր, ընդամենը գույք են դարձրել, և այդ գույքը հայհեշտությամբ տալիս են, ի՞նչ պարլամենտ, և այստեղ համարձակությունն են շկաֆ բառն են օգտագործում, այսինքն փակ բաժնետիրական ընկերություն ի՞նչ է եղել, որ իր շկաֆը կարող է վաճառել, սիրելի ընկերներ, 4 կրկնում եմ ես փոքր Հայաստանի համար ջրամբարների ստրատեգիական օբյեկտների մասին է խոսքը, և այս դեպքում իրենք այնպես են այսպես արել, որ պարլամենտը գործ չունի սրա հետ, ի՞նչ գործ ունեք դուք սրա հետ, որոտանը որոշելա, իր ապրանքը, իր գույքը վաճառելա, և չեն էլ հասցնում իրար հետ ներդաշնակեցնել իրենց ասելիքը, ես հիմա մեջ բերում եմ երկու նախարարի ասած ընդամենը, Հրաչ Թովմասյան, կառավարությունը ոչինչ չի վաճառել, գույքը վաճառել է որոտան փակ ՊՀ-ն, գույքի մի մասը, և որը իրավունքը ինքն էր, նույն օրը, նույն դահլիճից, էներգետիկայի նախարար Արմեն Մովսիսյան, որոտան կասկադը արդեն 40 տարեկան է, իսկ նման կասկադների համար 40 տարին սահմանային տարիք է, որտեղից պետք են լուրջ կապիտալ ներդրումներ, սա է եղել պատճառը, որ կառավարությունը որոշել է վաճառել որոտանը, հակասեցին իրար, գնացեք գոնե իրար հետ պայմանավորվեք, ի՞նչ եք ասելու, որ գաք մեկը չասի կառավարությունն է վաճառել, մեկը ասի ՀԵԿ-ն է վաճառել, ընդ որում ձեզ ասեմ, սա Հայաստանի Հանրապետության սեփականությունն է, ես կարծում եմ ՀԲ-ի հիմնադիր փաստաթուղթը
97 թվականի փաստաթուղթն է ձևավորման, որտեղ գրված է. Բոլոր բաժնետերը պատկան, բաժնե մասերը, ներկություն, բոլոր բաժնե մասերը պատկանում են Հայաստանի Հանրապետության վերջ. Ինչ է նշանակում բոլոր բաժնե մասերը մի հիմնարկի է պատկանում, տվյալ դեպքում կառավարությունը, ամբողջ գույքը ուրիշի է պատկանում, այդ ուրիշը ամբողջ գույքը վաճառում է, եւ այս մեծ առաջին հիմնարկը մնում է առանց գույքի։ Դուք պատկերացնում եք որևէ ձեռնարկություն, որը չունի գույք, բացարձակ, ունի բաժնետոմսեր, բաժնետոմսերը առանց ամրագրման, առանց շինության, առանց գույքի կարող են գոյություն ունենալ, ասեք։ Մեկը ասեք, հայ, ես ասեմ, ներողություն եմ խնդրում։ Այսինքն, բաժնետոմս առանց տակ ամրագրված որևէ բանի չի կարող լինել։ 40 տարի հնությունը արգումենտ են բերում։ Ձորագետը 1928 թվականին է կարծել, ճիշտ է։ Ամենալավ, ամենա, այսպես, կուկլա, կներեք բարիս համար, դա պատկերավոր ասելու համար, գեսն ամեր է սրվա։ Չէ, տիկնիկը ստեղ չի սա, ձայլ։ Դուք ասում եք, պարոն Մանուկյան, մեր լեզու, մեր խոսքին հակասում։ Եթե չակերտերի մեջ եմ ասում, ես կարող եմ հիմա անգլերեն էլ կիրառել, ցանկացած տեսիններ կիրառել և բարբարել կիրառել։ Լեզվի մասով էլ ինձ հետ չեք կարող մրցել։ Ուրեմն, ես այդ դեպքում առաջարկ եմ անում, հարգելի ժողովուրդ, կառավարությունը մենք կարող ենք վաճառել մեջի եղածը։ Հա՞։ Գնորդ չի, նեժան կտանք։ Կամ, Արմեն Մովսիսյանը, ամենահին նախարարն, 2001 թվականի նախարարը, հնությունը չափանիշա վաճառելու համար, օտարելու համար։ Այս տրամաբանության գնանք, մատենադարան կա, Էրեբունի կա, արգումենտ չունեն։ Արգումենտ չունեն առած գործարքի համար, եթե ուրիշ բան կա, թող գան ասեն ուրիշ բան։ Ես միշտ ասել եմ, թող ֆրակցիաների նախագահներին հավաքեն, որտեղ խոսակցություններ ագրում ուրիշ բաների մասին։ Երևի լսել եք։ Թող հավաքեն բոլորին, ասեն, այս ձևի խնդիր ենք լուծում, ժողովուրդ։ Եկեք ընդառաջ։ Իրանք չեն գալիս այս հիմնարկի հետ խոսելու։ Երեկվա երկու նախարարի հետ մեծ-մեծ խոսալը հարելի հանրապետական ձեր թույլտվության արդյունքում է։ Ոնց էին պահում իրենց նախարարին այստեղ։ Պահում են այնպես, որ գիտեն, որ ոչ մեկը քտներին չի խփելու, չի հակադարձելու, շատ վատ են պահում իրենց։ Ամենևին չեն ըզգում սա որպես պարլամենտ, որպես ժողովրդի կողմից ընտրված մարմին, առաջնային մանդատի հիմնար։ Այդպես չեն նայում։ Ոնց է հրայրի պահվածքը այստեղ։ Շատ վատ, շատ վատ։ Դա խորհրդարանի վերաբերմունքն է իրենց կողմից։ Մեր վերաբերմունքը իրենց նկատմամբ պետք է լինի համապատասխան։ Որովհետև ոչ մի նախարար, ոչ մի կառավարություն 5 տարի հետո, 6 տարի հետո չի լինել, բայց դուք ոնց թե լավ թե վատ ընտրված եք, մենք ընտրված ենք։ Սա երկու տարբեր, լրիվ տարբեր հիմնարկների հարաբերությունն է։ Եվ այստեղ վերջնում ասում եմ ընդամենը հանձնաժողովի մեր գնահատականի։ Մենք այսօր վերցնելու ենք պարոն Ազարանից ըստ համաձայնության գնահատման հետ կապված ամեն ինչը։ Դրանից հետո ես զարգացում կտանք։ Երեկվա գների հետ կապված ես ընդամենը շատ պարզ մեկնաբանություն եմ տալիս։ Մենք վերցրել ենք եվրոպական գների 4 կատեգորիաները, 2 կատեգորիաները ըստ կալորականության, և համանալ ես ներկայացրել եմ ձեզ համայնատիրությունների գները, որոնք մեծականակի դեպքում շատ էժան գազ են վաճառում իրենց քաղաքացիներից։ Մեր տարբերությունների գների բացատրման հետևյալն է. Իմ ասածներին ես տեր եմ, վերցնում եք այդ կայքը 4 գազամատակարարման գները և կոնդոմինիումների կողմից հատկացված գները։ Իսկ ձեր հանձնաժողովի հետ կապած ես ոչինչ ավելին չեմ կարող ձեզնից պահանջել, ինչպես ձեզնից մնացած նույն հիմնարկներից, ինչպես Շաբոյանինն էր, ինչպես մնացածներին։ Այս երկրում մեր կառույցները ոչինչ անել չեն կարող վերևից եկող քաղաքականության դեմ։ Մոնոպոլիաների դեմ պայքարի առումով Շաբոյանը ոչինչ չի կարող անել, Նազարյանը ոչինչ չի կարող անել գների այն քաղաքականության դեմ, որը վերևից է գալիս, սաղի կավարվում մի տեղից։ Դուք հանկարծ չշփոթեք, թե դեմոկրատական երկիր եք, որտեղ յուրաքանչյուր կառույց կարող է պնդել իր ասած, իր սկզբունքները և մինչևերս պահել դա ու անպատիժ մնալ կամ մնալ իր աշխատանքի։ Մեր երկրը ուրիշ պրոբլեմ ունի։ Մի փորձեք լուծել այս խողովակի հարցը, այն անիվի հարցը, կամ այն մետաղական որևէ կտորի հարցը, կամ մի խնդիր։ Մեքենան է փչացած ամբողջությամբ իր վարորդով։ Այն վարորդը խելոք նստած, ինձ համար Կորեայից ոնց որ ինքը չի եկել, խելոք նստած է, ձեզ գցում են այստեղ, հարվածներ եք ուզում, քաղաքականությունը ի՞նչ տեղ է մշակում։ Մոնոպոլիաների դեմ պարոն Նազարյանը կարող է Ալեքսանյանի մոնոպոլիայի դեմ դուրս գա։ Ոչ, այդ դուրս է գալիս Սերսարքյանի դեմ դուրս գա։ Մոնոպոլիաների կամ գների հետ կապած Շաբոյանը կարող է դուրս գա Սերսարքյանի քաղաքականության դեմ։ Է քանի գլուխ ունի։
քաղաքականությունը մշակում է ուրիշ տեղ, իրականացում է ուրիշ տեղ։ Եվ այս հիմնարկներից ավելին պահանջել, քան իրենք կարող են անել, մի պահանջեք։ Մեր խնդիրը, մեր հիվանդությունը ուրիշ տեղ է, եւ լուծումն էլ ուրիշ տեղ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Աղյուրջան Պարոն Մանուկյան։